Քանի որ այսօրվա համաժողովի թեման հայոց ցեղասպանության ճանաչման պահանջատվությունն է, արդեն համարում անդրադառնալ ցեղասպանության որպես միջազգային անցագործության իրավական կողմերին։ Այսպես, ցեղասպանությունը մարդկության դեմոկրատիկ ծառայողային անցագործություն է, որի նպատակն ազգային էթնիկ, ռասայական կամ կրոնական խմբի լրիվ կամ մասնակի ոչնչացումն է։ Դրանով բացառվում է մարդկանց մի ամբողջ խմբի հիմնարար և բնական իրավունքներից կարևորագույնը՝ կյանքի իրավունքը։ 1948 թվականի դեկտեմբերի 9-ին ՄԱԿ-ի հովանու ներքո կնքվել է ցեղասպանության անձնագործությունը կանխարգելելու և պաշտպանելու մասին կոնվենցիան, որտեղ իր հստակ ձևակերպումն ստացել ցեղասպանություն անցկացությունը։ 20-րդ դարի սկզբին Օսմանյան կայսրության կողմից հայ ժողովրդի նկատմամբ իրականացված ցեղասպանությունն ամբողջովին համապատասխանում է կոնվենցիայի նկարագրված հանցագործությանը և պահպանում է հանցակազմի բոլոր տարերը։ Գոյություն ունեն բազմաթիվ պատմական հայոց ցեղասպանության փաստերի հիմնավորող հազարավոր ապացույցներ, փաստաթղթեր, ականատեսների վկայություններ, որոնց դեմ չունենալով իրավական պատմական հակապաստարկներ, հայոց ցեղասպանության կազմակերպիչների իրավահաջորդներ իրենց դիրքորոշումը պատմական հարթությունից փորձում են տեղափոխել իրավական դաշտ՝ բերելով իրավական բնույթի ձևական փաստարկներ։ Մասնավորապես վերջիններս պնդում են, թե հայ ժողովրդի նկատմամբ կատարված հանցագործությունը չի կարող որակվել որպես ցեղասպանություն, քանի որ դրա իրագործման ժամանակ գոյություն չուներ ցեղասպանության անձագործությունը կանխարգելելու և պաշտպանելու մասին կոնվենցիան։ Եվ դրա հասկացությունը տրվեց միայն կոնվենցիայով, հետևաբար անդրադարձ կատարելով օրենքի հետադարձ ուժ չունենալու հիմնարար սկզբունքին, դրանք նշում են, որ կոնվենցիան չի կարող տարածվել դրանից վաղ կատարված անձագործությունների վրա։ Անհրաժեշտ ենք համարում այս կապակցությամբ նշել, որ միջազգային իրավունքի հիմնական աղբյուրներից է միջազգային սովորույթը, որը իրավունքի նորմերի ոչ միայն գերավոր գոյության ձև է։ Վերնշված մոտեցման հեղինակները մոռանում են, որ եթե ներպետական իրավունքում հանցագործության առկայության համար պարտադիր է հանցակազմի գրավոր ակտով կամ օրենքով սահմանված լինելը, ապա միջազգային իրավունքում հանցագործության որակման և դրա համար պատասխանատվության իրավական հիմք է ոչ միայն գրավոր ակտը, այլև միջազգային սովորույթը։ Միջազգային սովորույթի առկայության համար պարտադիր է, որ սովորույթը ճանաչված լինի որպես իրավաբանական նորմ։ Այս առումով, որպես միջազգային անձնագործություն, հայոց ցեղասպանության ճանաչման հարցում առանձնահատուկ նշանակություն ունի 1915 թվականի մայիսի 24-ին Անտանտի պետությունների, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի և Ռուսաստանի կողմից հրապարակված համատեղ պաշտոնական հռչակագիրը, որով նրանք հայոց ցեղասպանությունը որակել են որպես մարդկության դեմ ուղղված անձնագործություն և հայտարարել են, որ թուրքական կառավարությունը պատասխանատու է իրականացված անձնագործության և ոչնչագործության համար։ Հռչակագրում իթիվս այլնի նշվել է, ողջ անցած ամսվա ընթացքում Հայաստանում տեղի են ունենում հայերի գոտորածներ քրդերի և թուրքերի կողմից Օսմանյան իշխանությունների ակնհայտ թողտվությամբ, իսկ երբեմն նաև դրանց ուղղակի աջակցությամբ։ Ելնելով Թուրքիայի կողմից մարդկության և քաղաքակրթության դեմ կատարվող այդ նոր հանցագործություններից Ռուսաստանի, Ֆրանսիայի և Անգլիայի դաշնային կառավարությունները սույնով հրապարակայնորեն հայտարարում են բարձր դրանը, որ նրանք այդ հանցագործությունների համար անձնական պատասխանատվությունը դնում են թուրքական կառավարության բոլոր անդամների, ինչպես նաև նրանց տեղական ներկայացուցիչների վրա, որոնք առնչված կլինեն տվյալ գոտորածին։ Այսպիսով, հռչակագրի ընդունումը խիստ էական նշանակություն ունի, քանի որ դրանով միջազգային հանրությունը հաստատում է, որ հայոց ցեղասպանությունը հանդիսանում է միջազգային հանցագործություն այդ ժամանակաշրջանի միջազգային իրավունքին համապատասխան, և դրանով իսկ իրավական հիմք է ստեղծել Թուրքիային պատասխանատվության ենթարկելու համար։ Դրա պատմական և իրավական նշանակությունը ճիշտ գնահատելու համար դեղինային համեմատել երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթանակած պետությունների, խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միության, Անգլիայի և ԱՄՆ կողմից 1943 թվականին Մոսկվայում հրապարակված նույնատիպ հռչակագրի հետ, որը իրավական հիմնակարը դարձավ այն բոլոր գործողությունների համար, որոնց արդյունքում նացիստական Գերմանիան պատասխանատվության ենթարկվեց Հոլոկոստի համար։
Ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ պաշտպանելու մասին կոնվենցիան չի ձևավորել նոր հանցագործություն։ Այդ միջազգային իրավունքին արդեն հայտնի մարդկության դեմ ուղղված հանցագործությունը տվել է հստակ տերմին եւ բնորոշում։ Կոնվենցիան ոչ այլ ինչ է, եթե ոչ գործող միջազգային իրավական սովորույթի կոդիֆիկացիա։ Այսպիսով, կոնվենցիայի միջոցով ցեղասպանության հանցակազմը, որը մինչ այդ ներառում էր մարդկության դեմ ուղղված հանցագործություն հասկացությունը, առանձնացվեց եւ հատուկ իրավական տերմին ստացավ։ Ինչպես նշված է կոնվենցիայի նախաբանում, այն կնքվում է ընդունելով, որ պատմության բոլոր ժամանակաշրջաններում ցեղասպանությունը մեծ կորուստներ է պատճառել մարդկությանը։ Սրանից հետևում է, որ տերմինը կիրառել է նաև մինչև կոնվենցիայի կնքումը կատարված հանցագործությունների համար։ Այս հարցի վերաբերյալ ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնաժողովն իր հատուկ հետազոտության մեջ նշում է ցեղասպանության բառը առաջացել է վերջերս որպես նեոգորիզմ, որը բնորոշում է հին հանցագործությունը։ Միջազգային իրավական պատասխանատվությունը միջազգային իրավունքի նորմերը եւ պարտավորությունները խախտելու դեպքում միջազգային իրավունքի սուբյեկտի համար վրա ազնող անբարենպաստ իրավաբանական հետևանքներն են։ Թուրքիայի Հանրապետությունը Օսմանյան Պարտքի արբիտրաժի վճռի համաձայն ճանաչվել է Օսմանյան կայսրության իրավահաջորդ, ուստի եւ հանդիսանում է հայոց ցեղասպանության համար միջազգային պատասխանատվության սուբյեկտ։ Տեսեք, 2001 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից ընդունվել է թիվ 56.83 բանաձևը, որը վերնագրված է պետությունների պատասխանատվությունը միջազգային հակաիրավական առարկաների համար։ Նշված բանաձևի 31-րդ հոդվածի առաջին կետով նախատեսված է հետևյալը. միջազգային հակաիրավական առարկի համար պատասխանատվություն կրող պետությունը պարտավոր է միջազգային հակաիրավական առարկով պատճառված վնասի համար լիարժեք հատուցում տրամադրել։ Նույն հոդվածի երկրորդ կետով ամրագրված է, որ վնասը ներառում է պետության հակաիրավական առարկով պատճառված ցանկացած կորուստ, ինչպես նյութական, այնպես էլ բարոյական։ Հիշալ բանաձևի 34-րդ հոդվածում նշված է. միջազգային հակաիրավական առարկով պատճառված վնասի լիարժեք հատուցում իրականացվում է ռեստիտուցիայի, կոմպենսացիայի և սատիսֆակցիայի ձևով, կամ առանձին, կամ դրանց համադրությամբ։ Անդրադառնում դրանցից յուրաքանչյուրին, ռեստիտուցիան վնասների հատուցումն է բնականով, երբ պատասխանատու պետությունը պարտավոր է վերականգնել մինչ իրավախախտում է եղած վիճակը։ Կոմպենսացիայի դեպքում վնասները, որոնք չեն կարող հատուցվել ռեստիտուցիայի ձևով, հատուցվում են դրամական արտահայտությամբ։ Իսկ սատիսֆակցիան իր հերթին իրենից ներկայացնում է բարոյական պատասխանատվություն, որը կարող է դրսևորվել իրավախախտման ընդունման, զղջման, պաշտոնական ներողություն խնդրելու կամ այլ նմանատիպ ձևով։ Այսօր իրական հնարավորություն կա հայկական կողմի նախաձեռնությամբ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում Թուրքիայի պատասխանատվության հարցի բարձրացման համար։ ՄԱԿ-ի միջազգային դատարանի կանոնակարգի 36-րդ հոդվածի համաձայն ՄԱԿ-ի միջազգային դատարանի իրավասության վերաբերում բոլոր գործերը, որոնք կողմերը կհանձնեն դատարանին, ինչպես նաև բոլոր այն հարցերը, որոնք նախատեսված են ՄԱԿ-ի կանոնադրությամբ կամ գործող միջազգային պայմանագրերով և կոնվենցիաներով։ Կոնվենցիայի 9-րդ հոդվածով սահմանված է, որ պետությունները կարող են միակողմանի ցեղասպանության համար պատասխանատվության վերաբերյալ վեճը հանձնել ՄԱԿ-ի միջազգային դատարան։ Ավելացնում նաև, որ կոնվենցիան վավերացվել է Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի Հանրապետության կողմից առանց որևէ վերապահման և դիմելով ՄԱԿ-ի միջազգային դատարան, ելնելով ներկայացված պայմաններից և առարկություններից, ինչպես նաև դրանց իրավական և փաստական հնարավորություններից, առկա է հստակ հնարավորություն Թուրքիային պատասխանատվության ենթարկելու համար ցեղասպանության համար, ինչպես դա արել են հրեական հրեաները և մինչ օրս գերմանական կառավարությունը վերջիններից դրամադրում է փոխհատուցում։ Այսքանը շնորհակալություն։